Իրավական շաբաթ 2015 թվականի կարևորագույն իրադարձությունները մեր դիտանկյունից։ Ամփոփիչ իրավական շաբաթ Վալերի Պերմյակովի գործի ցեղասպանության 100-ամյակի համանդրական բարեփոխումների, ինչպես նաև Բաղրամյանի ակցիաների, հակակոռուպցիոն պայքարի եւ վարորդների իրավունքների պաշտպանության մասին։ 2015 թվականի առաջին աշխատանքային օրը հունվարի 12-ին Հայաստանը ցնցվեց ավետիսյանների ողջ ընտանիքի սպանության լուրից։ Գյումրիում ընտանիքի դաժանաբար սպանության կասկածանքով Թուրքիայի սահմանը հատելիս ռուս սահմանապահների կողմից ձերբակալվել եւ ռուսական ռազմաբազայեր տեղափոխվել Վալերի Պերմյակովը։ Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմականի զինծառայողը այս տարվա հունվարի 12-ին ինքնակամ զենքով լքել էր պահակակետը եւ սպանել ավետիսյանների ընտանիքի 6 անդամներին՝ վիրավորել 6 ամսական Սերյոժային ով 7 նորնած հացավ հիվանդանոցում։ Ձերբակալվելուց հետո Պերմյակովը խոստովանել էր, որ ինքնակամ լքել է զորամասն ու կատարել սպանությունը։ Գյումրեցիների համար պայքարի շնորհիվ ռուսական կողմը որոշակի զիջումների գնալով սպանության գործը փոխանցեց հայկական կողմին, իսկ դասալքության գործով քննությունը կատարվեց Ռուսաստանի Հյուսիսկովկասյան օկրուգի զինվորական դատարանի 5-րդ կայազորի դատարանի կողմից։ Օգոստոսի 12-ին զենքով դասալքություն կատարելու, հրաձգային զենք զինամթերք հափշտակելու եւ ապօրինի կրելու համար Պերմյակովը դատապարտ 10 տարվա ազատազրկման խիստ ռեժիմի ուղիղ աշխատանքային գաղութում։ Սպանության գործով առաջին դատական նիստը տեղի ունեցավ դեկտեմբերի 18-ին։ Թեև գործը քննում է հայաստանյան դատարանը, սակայն դատավարությունն անցկացվում է ռուսական ռազմաբազայում։ Ավետիսյանների հարազատները թեև գոչ են դատավարության ընթացքից, սակայն շարունակում են հուսալ, որ կարևոր հարցերի պատասխանները կստանան։ 2015 թվականի ապրիլին ողջ աշխարհի ուշադրության կենտրոնում էին Հայաստանն ու հայկական հարցը, նշվեց հայոց ցեղասպանության 100-ամյակը։ Մեծ զրույցներում միջազգային իրավունքի մասնակիցները նշում էին այն իրավական ուղիները, որոնց միջոցով Թուրքիան պետք է պատասխանատվության ենթարկվի եւ պարտավորվի փոխհատուցել ոտնահարված իրավունքների եւ պատճառված վնասի համար։ Ցեղասպանության փաստի ճանաչումը մի շարք պետությունների կողմից իրավական առումով անմիջական հետևանք չի առաջացնում։ Թուրքիային պատասխանատվության ենթարկելու եւ փոխհատուցում ստանալու վերաբերյալ հարցերը պետք է բարձրացվեն իրավական ատյաններում։ Մեծ զրույցներում նշում էին միջազգային իրավունքի մասնակիցները։ Ժամանակակից Թուրքիան պնդում է, թե 1.5 միլիոնից ավելի հայերի սպանությունները ցեղասպանություն չէ եւ չի եղել նրանց կոտորելու հանց մտադրություն։ Սակայն միջազգային իրավական աղբյուրները բավարար են ցեղասպանության համար պատասխանատվության հարցը բարձրացնելու համար։ Մասնագետները հղում են անում միջազգային սովորութային իրավունքին այդ ժամանակաշրջանում կնքված մի շարք միջազգային պայմանագրերին, հենց Թուրքիայի դատարանների ցեղասպանության վերաբերյալ դատավճիռներին եւ մի շարք հազարավոր այլ ապացույցների։ Պատասխանատվության հարցը բարձրացնելու հիմնական ատյաններից մեկը ՄԱԿ-ի արտադատության միջազգային դատարանն է։ Այստեղ հասնելու ճանապարհը բարդ է, քանի որ գործի քննությունը սկսելու համար պետք է երկու պետությունների, տվյալ դեպքում Թուրքիայի եւ Հայաստանի համաձայնությունը, սակայն հաջողության հասնել հնարավոր է դիվանագիտական եւ քաղաքական գործընթացների միջոցով։ 2015 թվականի գլխավոր իրադարձություններից էր մայր օրենքի փոփոխությունը։ Պաշտոնական տվյալների համաձայն դեկտեմբերի 6-ին տեղի ունեցած հանրաքվեին այո է քվյարկել ընտրողների 63.37%-ը, իսկ ոչ քվյարկողները կազմել են ընտրողների 32.36%-ը։ 2015 թվականի հանրաքվեի պաշտոնական արդյունքներով փոփոխված սահմանադրությամբ կիսանախագահական կառավարման մոդելից անցում կատարվեց խորհրդարանականի։ Օգոստոսի 4-ին սահմանադրության նախագծի առաջին 15 գլուխների հրապարակվելուց հետո դատության թիրախում հայտնվեցին ինչպես կառավարման մոդելը, այնպես էլ դատական իշխանության եւ մարդու իրավունքներին վերաբերող մի շարք դրույթներ։ Հանրաքվեի ընթացքում գրանցվեցին մի շարք ընտրախախտումներ, հարուցվեցին տասնյակ քրեական գործեր ուրիշի փոխարեն քվեարկելու, դիտորդների եւ լրագրողների աշխատանքը խոչընդոտելու եւ այլ դեպքերի արդիվ։ Դիտորդական կազմակերպությունների եւ ազգային ժողովի 19 պատգամավորների կողմից հանրաքվեի արդյունքների վիճարկման վերաբերյալ դիմումներ ուղարկվեցին սահմանադրական դատարան։ Սակայն հանրաքվեի արդյունքները բողոքարկող որևէ դիմում սահմանադրական դատարանը վարույթ չի ընդունել եւ համաձայն հարակվեի մասին օրենքի սահմանադրությունը ուժի մեջ կմտնի պաշտոնական տեղեկագրում այն հրապարակվելուց 10 օր հետո։ Նոր սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո նախ կկատարվեն օրենսդրական դաշտի համապատասխանեցման աշխատանքներ, իշխանական մարմինների գործունեությունը կանոնակարգվող օրենսդրությունն ամբողջությամբ կփոխվի։ 2015 թվականին մեր իրականությունում թերևս ամենածավալուն բողոքի ակցիաները էլեկտրոէներգիայի սակագնի բարձրացման դեմ էին։ Բողոքի ցույցերը ակտիվորեն ծավալվեցին Մարշալ Բաղրամյան պողոտայում, ավարտը նույնպես այստեղ էր։ Ակտիվիստները պայքարում էին էլեկտրոէներգիայի սակագնի իջեցման, կոռուպցիայի չարաշահումների նվազեցման եւ անբարեխիղճ աշխատակիցներին պատժելու համար։
Մանրամասները Գևոր Օգտոսյանի ռեպորտաժում 2015 թվականի հունիսի 15-ից ընդդեմ էլեկտրոէներգիայի թանկացման բողոքի ցույցերն սկսվեցին ազատության հրապարակում։ Մտահոգությունը էլեկտրոէներգիայի սակագնի բարձրացումն է, պահանջը չեղարկում եւ իջեցում։ Հունիսի 22-ին ակտիվիստները որոշեցին գնալ Բաղրամյան 26։ Պողոտայում նրանց կանգնեցրեց ոստիկանությունը, սկսվեցին բանակցությունները։ Ցուցարարներին հանդիպման առաջարկ արեց նախագահ Սերժ Սարգսյանը, չընդունեցին։ Հունիսի 23-ի Վաղարավոտյան խաղաղբողոքի ակցիան վերածվեց բախումների։ Ոստիկանները բռնի ուշք իրարեցին ակտիվիստների նկատմամբ։ Չնայած 200-ից ավելի բերման ենթարկվածների, Բաղրամյանի ակցիաները շարունակվեցին էլ ավելի մեծ թափով։ Այս ակցիաներն առանձնացան կասկածելի պատերով, ոստիկանապետի զայրացած դրվագներով և յուրահատուկ համախմբվածությամբ, որը սակայն ավարտվեց Բաղրամյանի վերջին ակտիվիստի անհույս պայքարով։ Երկուազարտասնենք թվականը նշանակալի էր նաև քաղաքացիական հասարակություն և կառավարություն հակակոռուպցիոն հարթակ ստեղծելու տեսանկյունից և ընդհանրապես այս ոլորտի համար 2015 թվականին կառավարությունը հաստատեց 3-րդ հակակոռուպցիոն ռազմավարությունը։ Շուրջ 1.5 տարի տևած պայքարն ի վերջո իր արդյունքը տվեց։ 2015 թվականին կառավարությունը հակակոռուպցիոն ծրագրերի մշակման և իրականացման քաղաքականության մեջ փոխեց դիրքորոշումը և քաղաքացիական հասարակության հետ նստեց բանակցային սեղանի առջև։ Սեպտեմբերի 23-ին արտահայտության նախարարությունը զգալով պետության ԽԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան հասարակության անունից ազդարեցին նոր հակակոռուպցիոն հարթակի ստեղծումը, որտեղ երկու կարևոր աշխատանքային խմբերի ստեղծման մասին էր խոսք գնում՝ անկախ հակակոռուպցիոն մարմնի և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Սեպտեմբերի 25-ին կառավարությունը հաստատեց հակակոռուպցիոն ռազմավարությունը։ Այս գործողություններին հաջորդեցին համատեղ աշխատանքները, որոնք երկու կողմից վստահեցնում են, որ կլինեն շարունական նաև 2016 թվականին։ 2015 թվականին տեղի ունեցած օրենսդրական փոփոխություններից անմասն չմնացին նաև վարորդները։ Անցած տարում տեղի ունեցան մի շարք կարևորագույն իրադարձություններ, որոնք թեթևացնում են վարորդի բեռը և ոչ միայն։ Մանրամասները ներկայացնում է Գևոր Օգտոսյանը։ 2015 թվականին հանրապետությունում միայն արագաչափերն ու տեսախցիկները չէ, որ ավելացել են։ Դրական առաջընթացը արձանագրվել վարորդների իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Սեպտեմբերի 11-ին Սերժ Սարգսյանի հանձնարարությունից հետո օրենսդիրն ու գործադիրն ակտիվացան և սկսեցին նախագծեր մշակել։ Արդյունքում ազգային ժողովում ընդունվեց մի փաթեթ, որը առավել արդյունավետ կիրառելիություն է տալիս նախազգուշացման ինստիտուտին, միաժամանակ խստացնում է որոշ իրավախախտումների համար նախատեսված տուգանքները։ Վճռաբեկ դատարանը նոր նախադեպային որոշում կայացրեց բխող վարորդների շահերից։ Բացի այդ, վարչական դատարաններում ավելացան հոգուդ վարորդների կայացրած վճիռներն ու որոշումները։ Ի դեպ, ինչ վերաբերում է արագաչափերին, ապա դրանք տեղադրված են հանրապետության 173 վայրերում, իսկ տեսախցիկները Երևանի 117 խաչմերուկներում։ Ոստիկանությունից հավեստիացնում որ արագաչափերի ու տեսախցիկների առկայությունը հնարավորություն է տալիս նվազեցնել վթարները և բացահայտել հանցագործությունները։ Իհարկե, տեսախցիկների ու արագաչափերի առկայությունը նաև հնարավորություն է տալիս կատարել արտաբյուջետային պլանը։ Ինչպես տեղեկանում են ոստիկանությունից, 2015 թվականի վերջին 9 ամիսների ընթացքում ճանապարհային ոստիկանության մասով փաստացի մուտքերը շուրջ 10 միլիարդ դրամ են կազմել, իսկ պլանը 13 միլիարդ դրամ էր։ Ահա այն, ինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։